Վեդի համայնքի առեղծվածային և սամռկեցուցիչ դեպքերը էլ չի ստացվի լռեցնել։ Երկու անչափահաս երեխա աղջիկ բռնաբարվել են երկու պղծերի կողմից, և պարզվում ա, որ դա կրում էր շարունակական բնույթ, ինչի վրա փակում էին աչքերը դպրոցը, տեղային իշխանությունները և ոստիկանությունը։ Իսկ Նիկոլի քաղաքական գործիք հանդիսացող քննչական կոմիտեն, բացի դրանից, որ չի զբաղվում իրական մեղավորների պատժելով, մի հատ էլ զբաղվում է victim blaming-ով և gaslighting-ով։ Բացատրենք դա ինչ է։ Առաջինը, նա փորձում է նետել դաշտ այն թեզը, որ երկու աղջիկ էլ մտավոր զարգացման թերություն ունեն։ Чего, блядь? Այսինքն, դա ինչ որ կապ ունի, թե իրանք բռնաբարվել են, որտեվ մտավոր զարգացման թերություն ունեն, թե չէ։ Դուք սրիկա եք։ Եվ երկրորդ թեզը, իբր թե աղջիկեքից մեկը մի տարի սեռական կյանքով ապրում էր ուրիշ տղամարդու հետ։ Սրավատա։ Արդյոք դա կապ ունի, եթե անչափահաս երեխա է բռնաբարվում երկու փաստացի ճանաչելի մարդկանց կողմից, և կան փաստեր, և բոլոր այն կին պաշտոնյաներին, այսինքն իրանցից կին պատկերացնող, բայց կին չհանդիսանող քայլառած պաշտոնյաներին արդեն կոչերը անիմաստ են, և քննչական կոմիտեին կոչերը անիմաստ են։ Ձեզ մնացել են հաշված օրեր։